Բարև ձեզ, ես Տաթևն եմ, 16 տարեկան, ապրում եմ Արմավիրում, փոքրուց եմ երգում, ինչպես մայրս է պատմում, մանկուց երաժշտության տակ եմ մեծացել ու միշտ երաժշտությունն է եղել իմ միակ զբաղմունքը, որ փոքրիկ ժամանակ երեխաներին տալիս են խաղալիքներ զբաղվելու համար, ինձ հետ երաժշտությունն էին միացնում, ես անկախ ինձանից ցրվում էի ու մոռանում էի ամեն ինչի մասին, սովորել եմ 7 տարի արվեստի ուսումնարանում Արմավիրի, այնուհետև ընդունվել եմ Երկի պետական թատրոն։ Ավագ դպրոցի աշակերտուին խոստովանում է, որ առանց ծնողների եւ ուսուցիչների աջակցության չեր ունենա նման հաջողություններ և առավել երախտապարտ է իր դասղեկին բացակաները ներկա դարձնելու համար։ Չգիտեմ, փորձում եմ չկաշկանդվել, բայց չեմ կարող ասել, որ եկել եմ հաղթելու համար, ուղղակի ուզում եմ փորձեմ ու հույս ունենալ, որ կբացվի մի դուռ, որ ինձ կտանի նրան, ինչին ես երազել։ Այ հենց հիմա այդ դուռը բացվում է և ձեզ ուղեկցում է այնտեղ, ինչի մասին երազում էիք։ Պատրաստվում էինք տեղափոխվել երկրից, ընդմիշտ բնակություն հաստատել ուրիշ երկրում, բայց քանի որ հաղթահարեցի եւ ճակատագրական եղավ այս հաղթանակը ինձ համար, շնորհակալ եմ այրիկիս, որ չբացակայեցին երկրից եւ հիմա այստեղ եմ, աջակցեցին շատ, մերսի մամ, եւ Հայաստանի ձայն ինձ ստիպեց մնալ Հայաստանում։ Ես եմ լու ես լու ու մտքերն են լու ձերատուր, սիրտատուր, ուրախնապուչուր անցրև կա պատիլ կա կեշի մոր Ոչինչ չասեք, հա։ Ոնց երկեց, ինչ արեց, այդ ժամանակ։ Ես միշտ մոտ, բայց շատ ճիշտ է դասավորվում ա։ Տաթև։ Տաթև։ Դամա Տաթև ջան։ Բրավո, Տաթև ջան։ Ասում բանն ես։ Արի մեկ է շնորհավորենք։ Շնորհավոր։ Բրավո, Տաթև ջան, հրաշալի է։ Շատ։ Ինչ լավ էր, որ դու վերա ձերն էիք մտցրել այս երգի մեջ, հրաշալի։ Հա, Մելիզները շատ լավ է։ Շատ։ Յուրովի մեկնաբանություն էր։ Դուք ինձ ընտրեցիք։ Ապրեք։ Շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ։ Նուշտերի դեպեն։ Միշտ ճան, հրաշալի է։ Ուղղակի Տաթևը շտապում էր ինչ-որ։